Բարի լույս, մեզ մոտ շատ լավ բարի լույս է, լավ տրամադրությամբ, կոֆեվ պաստելի օրա, հիմա գնում եմ այնտեղ վայել եմ և Հակոբի հետ միասին այս վերջերս միատ շատ լավ ալիք ենք գտել, հայ տղա է, իր ռուս կնոջ հետ միասին տարբեր երկրներ եմ գնում և նկարում և մի քանի վիպուսկ կա Հայաստանից նկարված, տարբեր տարվա եղանակներին են գնացել, այնքան հավես տեղեր են գտել, ես էլ ինձ մոտ նշում եմ, որ միգուցե այս տարի կամ և անպայման ձեզ հետ էլի ինքս էլ կիսվեմ այդ լավ տեղերով, անպայման ուզում եմ գնամ և ինքս տեսնեմ։ Ալիքի անունը անպայման կթողեմ այստեղ, դուք էլ միացեք, շատ հետաքրքիր է։ Այս վիպուսկի մեջ գնացել են Սևան ու շատ-շատ հետաքրքիր է պատմում, Հայավարի, այնպես որ անպայման գիտեք։ Ժամը 12-ն է ու մենք արդեն հասցրել ենք գնալ շուկա, հայկական խանութ Արմյանսկի Դվորիկ, ձեզ ինչ-որ վլոգներից մեկում ցույց եմ տվել արդեն այդ խանութը, որ մեր Նախիջևանում ևս բացվել է, առաջ կար ընդամենը մեկ խանութ, այդ Սևեռնիում էր, հա իմիջալոց մեր առաջվա բնակության ռայոնն է, Թաղամասն է, Հակոբին սովորացրեց, ասում է մի ասա ռայոն, գները շատ մատչելի, իրոք իրանք արժանի են գովազդի, ովքեր որ այստեղ են բնակվում, գնացեք ու հաստատ կհամոզվեք, սենց տնավարի առևտուր մենակ հայկական խանութից ու Նախիջևան շուկայից է լինում անել, ուրեմ ինչ ենք վերցել, դե բնականաբար Հակոբի սիրելի ջերմուկները, էլոլայի չանախ, այս անգամ որոշեցինք չանախը վերցնենք, նախորդ անգամ վերցրել ենք լորին, նոր տարվա գնումների ժամանակ, ու տենց միջև հիմա դեռ մի կտոր մնացել է, բայց Հակոբ ավելի շատ չանախի սիրահար է, դե ես էլ իր հետ միասին պարզա, քանի որ հայկականն է, ես ուտում եմ հանգիստ, բայց ստեղի չանախները են, որ ուղակի անունն է չանախ։ Ինչու ենք վերցնում փոքրը, որովհետև երկուսով ենք, որ հետո համը չփոխվի, թարմ-թարմ ամեն անգամ գնենք։ Այ այսպիսի ծիծակ ենք ընտրել ռագմակից, չգիտեմ համեղա թե չէ, կփորձենք անպայման, հետո կկիսվեմ ձեզ հետ։ Նախորդ անգամ վերցրինք ու շատ-շատ հավանեցինք, նաև ասեմ, որ վլոգներից մեկում ձեզ հետ միասին եմ պատրաստել, դուք էլ ասացիք, որ շատ եք սիրում, որ դուք էլ եք այդպես պատրաստում, ես ձվով այդքանը չեմ սիրում, ավելի շատ սիրում եմ սովորական գլուխ սոխով, յուղով տապակած։ Այսպիսի խորված արած բանջարեղեն Արցախ ֆրուտից, շատ-շատ լավն է։ Ուրեմն, ի զարմանս ինձ, այսքան ժամանակ ես ուշադիր չէի եղել, որ հայկական խանութում կա նաև հայկական արտադրության այսպիսի համեմունքներ, ի դեպ ուրախացա, որ տեսա կարմիր պղպեղ կա քաղցր, որովհետև իմ կարմիր պղպեղը վերջացել է, Հայաստանում ընկերուհիս արդեն գնել է կիլոգրամով և դեռ էկող չկա, որ բերի, բայց ոչինչ, յոլակը գնամ, մեկ այլի հայկականն է, կարծում եմ պետքա, որ լավը լինի, մինչև կհասնի տեղ։ Վերցրել եմ այսպիսի ձկան համար, ուզում եմ այս քանի օրը ձուկ պատրաստել և անպայման հենց հայկական համեմունքով կպատրաստեմ և վերցրել եմ այսպիսի չաման, Հակոբին հարցրեցի մսերին համեղ կլինի, ասեց այո, այնպես որ կավելացնեմ մսերին, վերցրել եմ սուրճ, անընդհատ տեսնում եմ գովազդը, բայց չէի փորձել, այնպես որ մենք էլ կփորձենք անպայման, եթե համեղ լինի, բնականաբար արդեն անընդհատ հայկականը կգնեմ, դուք էլ ասեք, եթե փորձում եք, հավանում եք, բուչինո, տարբեր կապուչինոներ այսպիսի, կարամելով, շոկոլադով և կլասիկ եմ վերցրել, նաև վերցրել եմ կաֆայի այսպիսի տաք շոկոլադ։ Ճիշտ ասած մենք այտենց չի, որ շատ ենք սիրում կամ խմում ենք անընդհատ, բայց կարելի է փոփոխության համար, ինչու ոչ, վերցրել եմ այսպիսի չիր, սեխի չիր եմ վերցրել, բայց Հայաստանում արտադրվում, անպայման էլի կփորձեմ առաջին անգամ է, և ամենակարևորը, վերցրել ենք սիկ, այսպիսի թարմ սիկ, որ այսօր պետք է համտեսենք, ես շատ-շատ եմ սիրում, Հակոբն էլ շատ սիրում, այսօր հայկական օրա լինելու մեր տանը, անպայման այսօր հայկական օրա, ամեն օրը հայկական օր, որովհետև հայ ենք, բայց որ հայկական պրոդուկտներն են լինում, ասեք, որ լրիվ
են որ տեղը տեղի։ Դե կանաչեղենն էլ բնականաբար էլ ինչ մատնակար, չանախ որ չլինի կանաչեղեն, չէ՞։ Վերցել եմ այսպիսի տարբեր սալատի թփեր, համեմ, սող, մի քիչ պետրուշկա աղցանների համար։ Հիմա պետք է լվանամ, տեղավորեմ։ Ես շատ եմ սիրում նաև սալորի թթու, այս տարի դեռ չեմ հասցրել փորձել, եւ ամեն անգամ այդ նույն տեղից եմ գնում ու շատ-շատ համեղա ու շատ թարմ սալստեղ, եւ ասեմ, այս տարի նաև չէի փորձել կորեական աղցանները, դա էլ վերցրեցինք, սպարժա, այսպիսի թող լինի, ձմռանը ասեմ, որ շատ հավեսին ուտում ա, չնայած այսօրվա եղանակը լրիվ գարնան եղանակա։ Եվ այսպիսի գարու ծիլեր, այդպես ա կոչում, ասեմ, որ շատ համեղա։ Թեթև տենց ուտելիք ա, եթե սոված ես ու արդեն ուշ ժամ ա, չես ուզում ինչ-որ ծանր բան ուտել, կարող ես հանգիստ սա, առանց հաց, առանց որևիցե բանի, տենց ուղղակի մի փոքր ուտել։ Այսքանը սիրուններ ջան, հիմա գիտեք ես ինչ եմ ուզում անեմ, կարտոֆիլի պլեչ պետք ա պատրաստեմ ջեռոցի մեջ և համտեսենք ձուկը։ Մեր 10 հոգանոց սեղանը պատրաստ ա, միշտ ես էլ դրել եմ սեղանին, արդեն պատրաստվում ենք մեր հայկական սեղանից օգտվել։ Լավ, կարտոֆիլը նայեք, մի հատ էլ պլեջ, ընտիր, մեզ բոլորիս բարի ախորժակ։ Եկել եմ ֆիքս պրայս, որպեսզի ձեզ հետ կիսվեմ նորություններով, տեսնենք ինչ նորություններ կան։ Նախ սկսեմ ծաղիկների բաժնից, այդտեղ երբեք նորմալ ծաղիկներ չեք տեսնի, ինչքան գալիս եմ, ինչ-որ բան եմ ուզում վերցնեմ ու գներն էլ ահա որ թանկ։ Սկսենք իմ ամենասիրելի բաժնից, նկարի շրջանակներ, սուվինիրներ, հետաքրքիր ինտերիերը լրացնող տենց նորույթներ տեսնենք ինչ կան։ Դե այստեղ պատրաստվում են արդեն սիրո տոնին, ինչպես տեսնում եք այսպիսի բաժակներ սրտիկներով, հետաքրքիր են շատ, ինձ թվում ա երիտասարդ աղջիկներին շատ կհետաքրքրի։ Տիկի ֆորմայով այ այսպիսի հետաքրքիր բան տեսա, հիմա տեսնենք ինչ ա իրենից ներկայացնում։ Նկարի մեջ պատկերված է, որ կարելի օգտագործել խոհանոցում որպես քաղցրավենիքի ափսե, հետաքրքիր է։ Այսպիսի հետաքրքիր էլի բաժակներ են ստացել տարբեր գույների, կեքս թխելու համար այսպիսի սիլիկոնե սրտիկով ֆորմաներ, այսպիսի գրվածքներ կարող եք դնել թե սենյակում, թե խոհանոցում, թե միջանցքում։ Այս տանձերը, խնձորները ես արդեն ձեզ բավականին շատ անգամներ ցույց եմ տվել, խնձորն էլ ունեմ, հիշում եք երևի թե։ Նկարի շրջանակների քանակը, տեսակը բազմազան է, շատ հետաքրքիր սիրուն շրջանակներ կան։ Ի դեպ այս մոմակալերն են շատ հավանու, վաղուց է չկային, էլի հայտնվել են, սպիտակը շատ շատ է դուրս գալիս։ Այս մոմակալերը, եթե չեմ սխալվում, նոր տարվա հավաքածուից է, արդեն ձեզ ցույց եմ տվել, ճիշտ ասած այդքան էլ ոսկեգույն են դուրս չգալի, եթե սև գույնը սիրում եք, ապա շատ ավելի հետաքրքիր է ու որակով։ Այս վազաներից են էլի վերադարձրել տարբեր գույների, եթե հիշում եք, ես այս չափսը ունեմ, բայց մոխրագույնը։ Այսպիսի արձանիկներ, կարծում եմ ձեզ ասել եմ, որ ես այդքան էլ չեմ սիրում արձանիկներ տան ունենալ, այս ծաղկամանը, որ իմ սենյակում է հիմա դրված, ոսկի գույնը շատ գեղեցիկ է, գունավոր դեկորի սիրահարների համար այսպիսի տեսակներ են ստացել, մոմակալեր, տեսեք, սրանք մոմակալեր են, ծաղկամաններ, էլի մոմակալեր, ծիտիկներ, այլ դուրս եկավ շատ, այսպիսի տրամադրություն բարձրացնող են, և սկուտեղ։ Օրգանայզերների բաժնում եմ, նայեք, տարբեր տեսակի օրգանայզերներ են ստացել, իդեպ սրանք նորություն են, իր վրա պատկերված են, նայեք, կարող եք օգտագործել և կոսմետիկայի, և նաև վրձիների համար։ Միջից եմ նկարում, տեսեք, տարբեր մասեր ունի, որտեղ կարող եք լիքը բաներ տեղավորել։ Սա այսպիսի տեսք ունի, սովորական քառակուսի օրգանայզեր է, կափարիչը մի կողմից նայեք չի բացվում, կարծես շկատուլկա լինի, իմ կարծիքով նաև կարելի է որպես զարդա տուփ օգտագործել, ինչու ոչ, բամբակներ կարելի է տեղավորել, ամեն ինչի համար կարելի է օգտագործել։ Երեք բաժակի ֆորմայով այսպիսի օրգանայզեր, որի մեջ կարելի է տեղավորել վրձիններ, օրգանայզեր սկուտեղ, որի մեջ կարելի է տեղավորել և կոսմետիկա, և նաև պարֆյում,
ինչու ոչ նաև ձեր սիրելի զարդերը գեղեցիկ կարող եք տեղավորել եւ որպես ձեր սենյակում դեկորի փոխարեն, հա, օգտագործել։ Այստեղ տեսա թավշյա կտորից չեխոլներ աթոռների համար։ Շատ հարմար է, կարծում եմ, հին աթոռներին նոր շունչ տալու համար։ Երեխաների սենյակների համար այսպիսի գեղեցիկ ֆորմաների նաչնիկներ, ցավոք չգիտեմ հայերեն անվանումը, ֆիքս պրայսից խորհուրդ չեմ տալիս գնել, խնամքի պրոդուկտներ, ատամի մածուկ և հեղուկներ, այստեղից կարող եք վերցնել տարբեր չափսերի և տարբեր քանակի խոնավ անձեռոցիկներ, չոր անձեռոցիկներ, այստեղ շատ տարբերվում է ամանները լվանալու վեյրի և աոս հեղուկները, այսինքն որակով շատ վատն են, օդափոխիչ պարֆյումներից ամենալավը դա այս շարքն է, Air Pure, միակ նորմալ և որակով հեղուկները դրանք սանիտրի ֆորմուլա հեղուկներն են։ Տան մաքրության համար այստեղից կարող եք գնել որակով կտորներ, նայեք խոհանոցային պրոդուկտների պահպանման համար ինչ գեղեցիկ տարաներ են ստացել ապակուց, ուտես պատրաստելու ժամանակ օգտագործած գթալը, շերեփը դնելու համար ինչ հետաքրքիր պատստավկա է, համեմունքների համար շատ հարմար այսպիսի տարաներ։ Իդեպ նրանով է հարմար, որ կափարիչնել է ապակյա և ամեն ինչ վերևից երևում է։ Տաք ուտեստը, թավաները դնելու համար այսպիսի կերամիկ, բայց որակը չեմ կարող ասել ինչքանով է լավը, պատստավկա։ Իդեպ տակից այսպիսի որակ ունի, որպիսի սեղանը չփչանա, կա նաև այսպիսի տեսակ։ Սառնարանի համար այսպիսի պլաստիկե օրգանայզերներ, ես նմանը գնել եմ Leroy Merlin-ից և գնայինով ասեմ, որ Leroy-ում ավելի մաչելի է, այսպիսի հետաքրքիր ամաններ են ստացել աղաման, մյուսը և տղտերի համար։ Ամանեղենի բաժին եկա, վաղուցած ես ոչինչ ցույց չեմ տվել այստեղից, այսպիսի շարք են ստացել, չգիտեմ ինչքանով կհավանեք, տարբեր չափսերի, ձկան ֆորմայով այսպիսի ափսեր, ինձ դուր եկավ այս ափսեն, օրինակ նման ափսեներով ես շատ եմ սիրում մեծ պորցիաներով աղցան մատուցել, ապուրների համար այսպիսի տարբեր գույների ափսեներ, նաև սպիտակ այսպիսի էլի ապուրի համար, և այստեղ կան տարբեր չափսերի, էլի ինձ թվում է ապուրների համար է։ Այստեղ այսպիսի տարբեր անձեռոցիկներ կան, իդեպ ես շատ եմ հավանում վերջերս այսենց նախշերով անձեռոցիկներ, երբ դարակը բացում եք և շատ գեղեցիկը երևում է, Իկեայից անգամ վերջերս կամոդ էինք գնել և դարակների մեջ հենց այդպես նախշերով էր, նաև ձեզ չեմ հիշում, որ վլոգում է ցույց էի տվել, որ մի քանի հատ վերցրել եմ, իհարկե նախշերը տարբերվում են սրանից, լոգարանի կամոդի համար էլ այնքան գեղեցիկ է, երբ բացում եք և ամբողջությամբ դարակները նույն գույնի է։ Իդեպ ֆիքս պրայսում կան տարբեր կոշիկների համար սելկաներ և հագուստների համար չեխոլներ։ Այս տարի լավ եմ պատրաստվել սիրոտոնին, մոմեր այսպիսի սրտիկի ֆորմայով, շատ գեղեցիկ է, այսպիսի նկարի ռամկաներ, արջուկներ, որը կարող եք դնել ուղղակի ինտերիերը լրացնող, արձանի, հա, երևի թե հետաքրքիր էլի այսպիսի լուծումներ, չգիտեմ ինչպես իրենց անվանեմ, բարձեր փոքրիկ, նկարի ռամկա, բլոկնոտներ, իդեպ շատ գեղեցիկ են, շատ հավանեցի, սրտիկի ֆորմայով լույսեր են ստացել և շատ գեղեցիկ են։ Պատրաստում եմ խրթխրթան հավի կրծքամիս, կտրատում եմ հավի կրծքամիսը երկար չափսերի, համեմում եմ աղով և սև պղպեղով, այնուհետև թաթախում եմ ձվի, պանիրովիչնի սուխարու մեջ և տապակում բուսական յուղով։ Thank you.
Ai այսպիսի խրթխրթան, կարմիր, համեղ միսիկներ են ստացվում, մատուցում եմ բանջարեղենային թեթև աղցանով, համոզված եմ, որ ձեզ շատ դուր կգա, բարյախուժակ իմ սիրուններ։ Մենք եկել ենք այսօր մեզ մի քիչ նոր գնումներ անենք, հագուստներ, շոփինգի ենք եկել այսպես ասած, որոշել եմ այսօր ձեզ հետ միասին շոփինգ վլոգ անել, նաև Instagram-յան իմ սթորիներով եմ հիմա մի փոքր կիսում, հենց նոր մտանք Մեգա, մեր տանը ամենամոտիկը Մեգան է, չնայած որ ես շատ եմ սիրում այստեղի գարիզոնտը, բայց ոչինչ, Մեգան էլ վատը չի, հիմա տեսնենք ինչ կա չկախանութներում, որովհետև շատ վաղուց ոչ մի բան ինձ չեմ գնել խանութներից, անցել էի ավելի շատ սենց օնլայնի, նա մանավանդ Շեինը շատ եմ հավանում, գիտեք շատ բաներ եմ ձեզ ցույց տվել, էլի լիքը բաներ եկելա, հիմա եթե ինչ-որ բաներ գնեմ, կգնանք և Շեինի հետ միասին կնայենք, առավոտյան արթնացել ենք, սուրճ ենք խմել ու միանգամից եկել ենք այստեղ, որոշեցինք այստեղ մի բան ուտել, հիմա Հակոբը սպասում է մեր պատվերին, այո ոչ օգտակար ուտելիք ենք այսօր որոշել ուտել, KFC-ն ընտրեցինք, չնայած որ KFC-ում կարելի է վերցնել նաև ինչու ոչ օգտակար հավի միսիկներ, տենց կուտենք և կանցնենք քայլենում, որ մեր կալորիաները ծախսենք։ Այսօր շատ թեթև եմ հագել, մեզ մոտ ահավոր տաք եղանակա, հիմա տեղ եմ ինձ փնտրում նստելու, այ այս սպիտակ աթոռներն եմ շատ հավանում, հենց այստեղ էլ կնստենք, ու եկեք գնանք այս կլոր սեղանի շուրջ, ես շատ եմ սիրում կլոր սեղան, վաղուց ռիվգոշ չեմ մտել, մտնեմ տեսնեմ ինչ կա ու մի երկու բան կա ուզում եմ վերցնեմ, ու մենակ այստեղ կա մանավանդ Եվա բրենդի ստենդը, պետք է հիմա մանգամ, այն որ ասում են առանց մանգալ, ու եկա միանգամից իրա դիմաց կանգնեցի ու ստեղ գրված չէր, մենակ այ այստեղ ագրված, տեսա, այնքան սիրունացրել են, մոլածեց, լստեղ նաև իրան ստվերաներկերի տուպեր են, ոնց են սիրունացրել, առաջ գիտեք չէ, սովորական պլաստիկ է, թափանցիկ տուպեր էին, շոտ գեղեցիկա, լրիվ լուքսա։ Քանի որ խանութներում այնպիսի երաժշտություն էր հնչում, որի պատճառով կարգելափակեր YouTube-ը իմ վիդեոն, այսինքն դա կոչվում է հեղինակային իրավունքների խախտում, ես այսպես ձեզ կպատմեմ, այստեղ ցույց եմ տալիս Եվայի նոր Աֆարմլենյան, հա, դիզայնը տուփերի, ինչպես տեսակ տոնային գրեմը, HD, որ ես շատ եմ հավանում, փոխվել է շրտներկերը և դիմապոշիները շատ-շատ գեղեցիկ էին, այստեղ ցուցադրում եմ ռուսական համար մեկ բրենդը, որը պատկանում է Ռիվ Գոշ կոնցերնին, առաջ այն կոչվում էր RG Cosmetics, որ արտադրում էր միայն վրցիններ, իսկ հիմա ավելացել են նաև դեկորատիվ կոսմետիկա, մի քիչ լյուքս, Chanel-ի ստենդը, որը շատ-շատ գեղեցիկ էր, նաև Molinard Parfum-ի ստենդը, ֆրանսիական շատ անուշ բույրեր ունի, Dior Backstage, որտեղ ես մի քանի պրոդուկտներ ընտրեցի հետագայում աշխատանքի համար ձեր բերելու, նամանավանդ այս դիմապոշին glow effect-ով ինչ շատ դուր եկավ, եկա Եվա, պետք է ասեի Zara, եկա Zara, այստեղ տեսեք ինչ սիրուն գույներ է, գարուն է, իսկական գարուն, շատ եմ հավանում այս գույները, սիրով կրում եմ և էլի սիրով ձերկ կբերեմ, բայց Զարայում ահավոր գներ են, շատ-շատ է թանկացել ամեն ինչ և նոր մոդելները, տեսականին շատ է, բայց նոր մոդելներ չկան, կարծես հին մոդելներն են էլի բերել նորացրել և վաճառում, միակ բանը, որ ինձ դուր եկավ, այդ գունավոր պիջակներն էին, այս տվիտե պիջակները, որոնց նմանակը ես
մեկին մեկ նմանակշեյնից մի 5-6-7 անգամ ավելի մաչելի են պատվիրում, այստեղ ինչպես տեսնում եք ձմեռային այդպես աշուն գարուն տեսականի է, տաք հոտ ավելի հագուստներ, գույներ չկան, և ես ոչինչ ինձ համար այստեղ չտեսա և չավանեցի, և պարում եմ մեկ է ես ձեզ համար, եկա ռեզերվ, որտեղ ևս ոչինչ չտեսա, շատ հին մոդելներ, ինձ զարմացրեց, ուղղակի չգիտեմ ինչ է կատարվում խանութների հետ, իրականում զարմացա, վաղուց չի եղել, մտածեցի ինչ-որ բան կհավանեմ։ Սա մի քիչ դուրս եկավ, կարմիրի և վարդագույնի խառնուրդ, հետաքրքիր էր իրականում, գինը նայում եմ 3600 ռուբլի, այս շորերն էին, հա, շորիկները ինձ զարմացրեցին, չգիտեմ որ թվականի շորիկներ են, իրականում շատ հին թվականի շորիկներ են, այստեղ Նյու Յորքերում եմ, ամբողջությամբ խանութը վադալասկաների և այսպիսի բլուզների մեջ ուղակի վխտում էր, տան հագուստ, ոչինչ, ուրիշ ոչինչ, այն որ ասում է հագեք և նստեք տանը, ոչ միտեղ մի գնացեք։ Այնքան հոգնած ենք, որ չենք ուզում ստեղ նստենք, գնանք տուն տան սուրճը խմենք, եկել ենք Իկեայի մեր սիրելի վինդանի խմորեղենն ենք վերցրել, ու մենք հիմա գնում ենք տոն Իկեայի շնչով կովը խմելու, հայկական կովը խմելու։ Վերջ, գնացինք տուն, ընդհանրապես նորմալ նկարել չի լինում, ես ինձանից չի հիմա, որով հետ կմտացեք մոռացել եմ շոփինգ վլոգ նկարելը, բայց բոլոր խանութներում երկեր են հնչում, որոնք հետո, որոնց պատճառով YouTube-ը փակում է այն վիդեոները, և մոնետիզացիան ընդհանրապես հնարավոր չի միացնել, դրա համար սենց ստացվեց, ես ու Հակոբը ման են գալիս ու իրար ասում ենք աչքիս մնալու ենք առանց շոր, ոչ մի բան չկա, ժամանակը ոնց որ կանգնած լինի ու ամեն ինչ նույնն է, նայում ես նոր մոդելներ են, նոր են հանել, բայց ամբողջությամբ են հին մի քանի տարի առաջվա մոդելներն է։ Նենց էլ մռայլել է դուրսը, մեզ էր սպասում, եկանք տուն հովեսին, մեր սուղջն ենք պայելում, Հակոբին ճանապարհեմ աշխատանքի ու միանամ ձեզ։ Դե ինձ սիրուններ ջան, Հակոբին ճանապարհեցի, եկա, որ ձեզ հետ միասին կիսվեմ իմ գնումներով, բայց ոչ միայն այսօրվա, այսօր շատ փոքր գնումներ եմ կատարել, չնայած որ կեսը Հակոբինն է, դա չեմ ցույց տա, բնականաբար մեզ պետքի տղամարդու հագուստները, թող դա իրանց մնա, ես կկիսվեմ այն ինչ որ այսօր ինձ գոնե այդ արանքում, այդ չեղած հալին ինչ որ մի բան վերցրեցի, և նաև ինչ որ այս ընթացքում հավաքվել է, ճիշտ այդքան շատ չի, չնայած որ շեյնից մի քանի բան հասցրել եմ պատվիրել, եկել է ու մոռացել եմ ձեզ ցույց տամ, որովհետև Instagram-յան story-ով ցույց էի տվել, և տենց իմ մոտ տպավորություն էր, որ վլոգով էլ եմ ցույց տվել, հետո հիշեցի, որ ոչ, ցույց չեմ տվել, և այսօր այդ օրն է։ Սկսեմ դեկորատիվ կոսմետիկայից, մի քանի բան եմ վերցրել, շատ չի այս անգամ, չնայած ինձ թվում էր, թե էլի բաներ կան, ուղղակի երևի թե որ դրել եմ, դասավորել եմ տեղերը, տենց մոռացել եմ, ինչպես միշտ, տենց լիքը էլի պատվիրում եմ, գալիս է, չեմ հասցնում նկարեմ, ստիպված տեղավորում եմ, հետո երբ որ արդեն կարող եմ, հա, հարմար է նկարել, էլ չեմ հիշում, թե որոնք էին։ Այս մի քանի բանը, ինչը որ հիշում է, այսօր ցույց կտամ, ուրեմն, միստ այս մատիտները, որոնք արդեն ինչքան ժամանակա, մի քանի տարի կլինի, որ իրանց մասին խոսում եմ, դեռ օգտագործում եմ իրենց, ճիշտ է, սրանց հետ մեկտեղ նաև ուրիշ մատիտներ եմ օգտագործում, բայց այս երկու համարները անփոխարինելի են, ինձ մոտ անընդհատ վերջանում է, ինչը մատիտի դեպքում ևս այդ շատ շատ հազվադեպ է, որ կարող է վերջանել, որովհետև այնքան կա, որ չի հասցնում վերջանա, 765 և 706 համարները ուղղակի հրաշք են, 760 ուրեմն 5-ը, այսպես շոկոլադ գույն, եթե առաջինում է ավելի բաց, շատ բաց գույնով ընգծել շուրթերը, որ չերևար, ուղղակի
ես սահմանը, հա, այսպես ասած, ֆորման գծեի, հիմա ավելի շատ սիրում եմ մուգ մատիտներ։ Փոխվում են տենդենսները եւ անընդհատ փորձելուց նորանոր բաներ են դուրս գալիս։ Ես էլ չեմ սիրում, որ արտահայտիչ այդ մուգ երանգը շուրթերի վրա երևա, այսինքն առանձնանա, հա, շրթներկը, չնայած որ շրթներկը բավականին բաց գույն են դրված հիմա իմ դեպքում, բայց մատիտի այդ մուգ երանգը շատ չնչին է երևում։ Այսինքն դա ռաստուշովկա է արվում, մատիտը ոչ թե միայն sense գծում ենք ու թողում, այլ ռաստուշովկա է արվում եւ մեջտեղի մասը դրվում է ավելի բաց շրթներկ, մոտավոր մի 4-5 տոնով բաց, եւ իրար հետ միասին դառնում այսպես ամբրեա տիպ ինչ-որ բան, ու շատ հետաքրքիր է այդպես, ու շատ գեղեցիկ, նաև դա ավելի այսպես փամփլիկություն է տալիս շուրթերին։ 706 համարն էլ ավելի շականակագույն է, կարծես կակաոյի երանգ լինի, եւ շատ-շատ գեղեցիկ է, եւ բաց եւ թուխ մաշկով աղջիկներին երկուսին էլ շատ սազում է։ Թուխ մաշկով աղջիկներին կարելի ավելի ասենց հստակ ընդգծել մի քանի տակով, այսինքն մեկից ավել, հա, 2-3 անգամով անցնել, իսկ բաց աղջիկներին 1 անգամով բավարար է եւ շատ-շատ գեղեցիկ է, այսինքն դիմարդաներին եւս այս երկու երանգները, եթե իհարկե սիրում եք արված շուրթերին, հա, այդ տիպի, հուսով եմ, որ Instagram-ում տեսած կլինեք, ապա սա կարող է լինել ձեր կեսի անփոխարինելի գույները եւ անընդհատ օգտագործեք ու չմտածեք էլ մի 10 տեսակի 10 գույների մատիտներ ունենաք։ Հաջորդը այսպիսի BB կրեմ է, կորեական արտադրության Jinsu բրենդը, Miracle Sisa BB Cream։ Այսինքն ցենտելայով պատրաստված, ցենտելայով տոնային կրեմ է։ Երևի թե նկատած կլինեք, որ այս վերջերս խնամքիս մեջ ցենտելայով շատ պրոդուկտներ եմ օգտագործում, անավանդ աչքերի շուրջ խնամք շատ-շատ եմ հավանում, իսկապես այդ բաղադրությամբ խնամքը ժամանակի ընթացքում, երբ անընդհատ օգտագործում ես, ակնհայտ երևում է տարբերությունը։ Հիմա վերցրել եմ տոնային կրեմ, այսպես ասած BB կրեմ, բավականին լավ ծածկողականություն ունի, բայց ես սա չի վերցրել, որ այտենց լավ ծածկի, որովհետև ոզում է ավելի քիչ ծածկող BB կրեմ, չնայած որ երկու ձևով էլ աշխատում է, այսինքն եթե քիչ եմ դնում քանակությամբ, որովհետև երկու ձևով էլ փորձել եմ, մի քիչ շատ եւ ավելի քիչ, այդ շատի կեսը դրված, ավելի ամենօրյա տոնային կրեմ է, ավելի թեթև է, ուղղակի հավասարեցնում է մաշկի երանգը եւ տալիս է դեմքին առողջ փայլ, կարծես մաշկի միջից այսպես առողջ հանգստացած խնամված մաշկի փայլ տեսնեք դուք ձեր դեմքին, ոչ թե տոնային կրեմ։ Իսկ եթե մի քիչ ավել եմ դնում, արդեն ծածկում է բավականին լավ, միջինից մի քիչ ավել, բայց չեմ ասի, որ խիտ ծածկող է, չնայած որ ես շատ խիտ ծածկող տոնային կրեմեր չեմ սիրում։ Ես եթե անգամ վերցնում եմ խիտ ծածկող տոնային կրեմեր, ելի քանակությամբ քիչ եմ դնում։ Գիտեք, ծածկող տոնային կրեմերն էլ ունեն այդպիսի հատկություն, եթե քիչ ես դնում, ելի գեղեցիկ է նայվում, հա, եթե շատ ես դնում, բնականաբար երևում է որպես դիմակ, ինչին ես դեմ եմ, շատ դեմ եմ։ Այս տոնային կրեմը մի քանի օր առաջ ես իմ Instagram-յան story-ով ցույց տվեցի, արագ իբր թե ամենօրյա դիմարդարում էի որոշել անել, բայց այսպես ոչ ամենօրյա, ոչ էլ երեկոյան միջին դիմարդարում էր, շատ հետաքրքիր, չնայած որ որոշել էի այդ tutorial-ը ռուսերեն լեզվով անել, որովհետև այնտեղ ունեմ նաև ռուսալեզու հետևորդներ, թե մեր ազգությամբ հայեր, թե ռուսներ, շատ-շատ ուրախ էին, չնայած որ ես դեռ չեմ կարողանում պատկերացնել, որ իմ գործունեությունը ընդհանրապես փոխեմ ռուսերեն լեզվի, անընդհատ նամակներ եմ ստանում ռուսների կողմից, թե ինչու չես անում, չէ՞ որ դու այստեղ ես բնակվում, ես չգիտեմ ինչ պատասխանեմ։ Ես այս թեմայով կարող եմ շատ խոսել, եթե կուզեք կարող եք այս վլոգի տակ լիքը հարցեր գրել, ես կառանձնացնեմ ձեր հարցերը եւ առանձին վիդեո կպատրաստեմ, որտեղ շատ բաղուց հարց ու պատասխան այդպիսի վիդեո չենք ունեցել։ Կարծում եմ արդեն ժամանակն է, ես ինքս կուզեի օրինակ հասկանալ, արդյոք իմ մտածելակերպի մեջ ոչինչ չի փոխվել, մնացել եմ առաջվանը, թե ինչ որ բաներ փոխվել են դեպի վատը կամ դեպի լավը։ Ինչևից է, մնաց կիսատ, այս BB կրեմը ես կարող եմ խորտ տալ ցանկացած մաշկին, ես սա վերցրել եմ, որ փորձեի ինքս տեսնել արդյոք լավն է, որպեսզի հասկանայի
ունի իրավունք տեղ գտնել in beauty market-ում, այո, ունի իրավունք տեղ գտնելու եւ շուտով անպայման մենք վաճարկի կունենանք։ Այս BB կրեմը հենց նրանց համար է, ովքեր ինձ նման չեն սիրում այդ հաստ շերտերը, սիրում են ընդհանրապես հավասարեցնել իրենց մաշկի գույնը, իրենց ամենօրյա ինչ-որ թեթև տոնային կրեմը, բայց սա հիանալի տարբերակ է, չնայած որ BB կրեմ է, շատ BB կրեմներ իրենց բաղադրության մեջ ունենում են յուղեր տարբեր տեսակի, բայց սա շատ թեթև է, ընդհանրապես չես ասի, որ այն ծանր յուղային BB կրեմն է։ Այսօր Yves Gauche-ի մտել հատուկ, ուրեմն վերցնելու այս Sparkle-ը, իզուր չէի Եվայի ստենդափ մանգալի, ամենաօգտագործվող խադավոյ, հա, այսպես ասած, համարն է 03-ը, անպայման ձեզ մոտ պայեք, եթե իհարկե դուք սիրում եք սպարկլներ։ Սա ամենամաչելի սպարկլն է, օրինակ ամեն անգամ ես խոսում եմ իմ աշխատանքների մեջ, ել են տեսնում այդ խոնավ աչքի կոպը, որտեղ ոչ մանր փայլեր են, ոչ էլ գլոսա, հա, ցենց ինքը լուսարձակող խոնավ յուղային տեսակ։ Այստեղ անպայման կդնեմ նախորդ իմ վլոգի մեջ, որտեղ որ ես աղջիկներին արագարակ դիմարդարում է անում, իհարկե արագարակ նկատի ունեմ կադրն է արագացրել, այնտեղ էլի շատերը թարցել եք այդ ինչա, այդպես սիյուն աչքերի վրա, դա սպարկլ էր, իհարկե color pop-ի սպարկլն էր, նաև շատ եմ սիրում Urban Decay-ի cowboy սպարկլը, էլի մեկ հատանոց է, իհարկե գնով մի 5 անգամ ավելի թանկ, սա շատ նման է cowboy-ին, ես ա վերցրեցի, որպեսզի օգտագործեմ տենց նուրբ, նյուդային, նաև հարսների դիմարդարումների մեջ, խառնեմ cowboy-ի հետ, որպեսզի փայլը էլ ավելի ուժեղ լինի։ Ինչ են նշանակում սպարկլ։ Ես հիմա կարող եմ մատիս վրա անել, բայց դուք ոչինչ չեք հասկանա իրենից, ոչ մի բան չի երևակ, ասեք էս ինչա։ Նայում ես, մտածում ես գույն կա ոնց որ թե, հա, բաց երանգ է, պետք է որ բաց գույնի ստվերաներկեր լինեն, բայց ոչ։ Երբ որ վերցնում եք, հասկանում եք ոնց որ յուղային տեքստուրայի վրա մանր փայլեր լինեն, շատ մանր։ Դնում եք աչքին եւ աչքը սկսում է լուսարձակել։ Ստանում է խոնավ յուղային փայլուն այդպիսի էֆեկտ։ Չունի պիգմենտ, այսինքն անգույն է, ունի թափանցիկ ֆոն, որի մեջ կան մանր փայլեր։ Այդպիսի տեքստուրա է։ Պիտի որ փորձելուց հասկանաք արդեն, որն է սպարկլը։ Այս անգամ կոսմետիկան շատ քիչ էր, հա, Yves Gauche-ի մտել ոչ միայն Eva-ի համար, ինձ պետք էր նաև Dior Backstage շարքը նայել, այնտեղ ուրեմն լիմիտկա ստվերաներկեր նայեցի, ուզում էի իմ կեսի համար աշխատանքի մեջ, որը այդքան էլ իմ դուրը չեկավ, ես տեսել էի online, բայց իրականում այդքան էլ դուրս չեկան, ավելի կարմերավուն էին երանգները, քան այն, որ ես տեսել էի ավելի տաք երանգներ, մտածում էի ավելի շականակագույնին գնացող կլինեն, բայց պարզվեց, որ ավելի կարմիր երանգներ ունեն, որ ես այդքան էլ չեմ սիրում, չնայած գիտեմ, որ շատ սիրահարներ կան, ուղղակի այդ գույները շատ հանդիպող գույներ են, այսինքն յուրահատուկ գույներ չէին, որ մտածես չես կարող ամեն տեղ գտնել, այդքան գումարտած վերցնես, ուրեմն 9 երանգը արժեր 3000 ռուբլի, չնայած որ Zalato-ի Yablokayum ես ավելի մաչելի տեսա։ Yves Gauche-ում ոսկե քարտով փաստորեն ավելի թանկ էր, քան այնտեղ։ Նաև ուզում էի փորձել նոր դուրս եկած, ուրեմն դիմափոշիները, շատ հավանեցի, բայց էլի գնայինը նայեցի, Zalato-ի Yablokayum ավելի մաչելի էր, այնպես որ այնտեղից կգնամ կվերցնեմ, որովհետև մի բան չեմ վերցնելու, մի քանի բան եմ վերցնելու եւ տարբերությունը բավականին մեծ է լինելու։ Դիմափոշիները էլի backstage շարքի, եթե կուզեք կարող եք առանձին սպասելու գնալ վերցնել, եթե լյուքսի սիրահար եք, իսկապես շատ լավ որակ էր, այն իմ սիրած լուսարձակող, մի փոքր նայում ես, իր մեջ փայլ կա, շատ փափուկ է, այնտեղ երանգներ կար, որ կարելի էր վերցնել բացը որպես դիմափոշի, մի քիչ մուքը որպես բրոնզեր, ընտիր էին, ես աչքի տակ վերցրեցի ինձ առաջին եւ երրորդ համարները, առաջինը որպես դիմափոշի, նեյտրալ էր հենց գույնը կոչվում, երրորդը հենց որպես բրոնզեր, իմ սիրած լուսարձակող էֆեկտն էր, բայց փափուկ էր, եթե համեմատեմ Hourglass դիմափոշիների հետ, ես սիրում եմ այդպիսի փափուկ, բայց նաև մտածում եմ, որ ընթացքում իր մեջ ինքը չփխլվի, այդպիսի ուրեմն հատկություն ունեն նման տեքստուրաները, որ օգտագործում ես, մեկ էլ մի օր վրցնով կպնում ես ու իր մեջ ամբողջությամբ սենց փխլվում ա, որովհետև օդ կա իրենց մեջ, հա, իր այդ փափկության շնորհիվ։ Hourglass-ն էլ այդքան չեմ սիրում հիմա, ինչի, որովհետև շատ չոր են,
Եվ վրցինը պետք է մի քանի անգամ տանես բերես, որ ինչ-որ մի բան վերցնի իր վրա, չնայած որ նաև կար ժամանակ, որ ես իրան սիրահարն էի ու այն 6 գունանի պալետներն ունեի եւ 4 գունանի, հետո վերացան իմ կեսից ավելի հետաքրքիր պրոդուկտներ եկան, եթե ուզում եք լուսարձակող լավ դիմապոշի, կարող եք վերցնել ռուժ բանի ռուժը, մի օր անպայման ձեզ համար վիդեո պատրաստելու լյուքս իմ սիրելի պրոդուկտների, որովհետեւ ալիքում անընդհատ ցույց եմ տալիս բյուջետային ու ունենց տպավորությունն է, բոլորը մտածում են երևի թե ես միայն բյուջետային եմ օգտագործում եւ նաեւ աշխատում, բայց այդպես չի, իմ կեսը շատ բազմազան է, իհարկե ունեմ նաեւ սիրելի բյուջետային պրոդուկտներ, բայց լյուքս պրոդուկտներն էլ էլի ինձ համար անփոխարինելի են, նամանավանդ դու պետք է նայես ըստ քո աշխատանքի, ըստ քո աշխատանքի արժեքի։ Այսօր մտա Զարինա, ինձ համար շատ գորշ, մի տեսակ սառը, իհարկե գորշ չէ, ավելի շատ սառը ես կասեի, գորշի կարծիքով էլ այն մուգ գույները, չէ՞, պետք է ասենք։ Չէ, մուգ գույներ շատ չկային, բացի ինձ թվում է սևից, մեկ էլ մոխրագույն, բայց այդքան շատ չէ, ավելի շատ բաց գույներ էին, ճիշտ է, վատ չի բաց գույներ, հա, բաց երանգներ հագնել, բայց երբ որ այդ բաց երանգների հետ մտնում ես խանութ եւ տեսնում ես նաեւ այսպիսի վառ երանգներ, օրինակ ոնց որ Զարայի մեր կախված, չնայած որ Զարան այնքան որ էս մի կողմն էր նորմալ տենց վառ գույներ, Զարինայում մանեկա մի հատ լավ կարդիգան, ժակետ, հա, գարնան համար տեսա, հավանեցի, փորձեցի, վատը չէին, բավականին նորմալ էր, բայց կուզեի ավելի մի քիչ երկարոտ, ինքը երկար էր, բայց ես ավելի երկարոտ, մինչև ծնկները հասնող կուզեի, որ իրան հագնե ավելի էլի վերևամաս, հա, ավելի ոնց բացատրեմ, գարնան սկիզբ, պալտոից հետո տենց վեր, կարդիգան որպես, ջինսերով, տենց հանգիստ կոշիկներով, բայց պետք է մտածեմ, չգիտեմ, եթե չգտնեմ իմ ուզած երկարը, նոր հետո կգնամ, կգնեմ, այնպես չի որ շտապա է, լի դեռ ծներա, տեսա այսպիսի վարդագույն օվերսայզ շապիկ, հա, երևի թե ֆուտբոլկա, մինիմալիզմ, իր վրա գրված է it's on time to make the magic happen, ով հասկացավ, հասկացավ, ով էլ չհասկացավ, լավ բաներ գրված, Հակոբին շատ դուր եկավ, շատ լավ որակ ունի, ասեմ իր մեջ ուրեմն 100% անոց բամբակ, լավ նա ավատը չի, կարենն էլ շատ նորմալ և գինն էլ ասեմ, որ շատ մաչելի, 599 ռուբլի, 600 ռուբլի մի խոսքով, ես սիրում եմ նման ֆուտբոլկաներ, թե տան մեջ հագնելու, թե տենց ամենօրյա, տեսնեմ, որտեղ որ հարմար լինի, այնտեղ էլ կհագնեմ, կամ տան մեջ, կամ ամենօրյա, բայց ինձ թվում է ամենօրյա ավելի հետաքրքիր է, իրոք սիրուն է գույնը, մի օր ձեզ համար անպայման այսպես կներկայանամ վլոգներից մեկում։ Հաջորդը Շեյնից վերցել եմ այսպիսի պիջակ, ժակետ, երևի չգիտեմ ինչպես է կոչվում, լավ երկար է, օվերսայզ, չնայած որ ես կարող էի մեկ անգամ երկու ռազմեր չափսա, հա, փոքր վերցնել, բայց ես ինչպես միշտ մտածում եմ, որ ես աշխարհի ամենաչաղ մարդն եմ, իմ հագուվ կարող է փոքր լինի, դենց չի որ չաղ չեմ, բայց իրոք մեծ է, էլի դուք անգամ տեսել եք այս պիջակը, կրկնում եմ իմ ամանորյա դիմարդարումը վիդեոյի մեջ, որտեղ ուսերը իսկապես մեծ են, թևերը լայն են, բայց տենց ահավոր չի, մտե կարելի էր էլի, ես միշտ ինձ չափում եմ ու միշտ ամեն անգամ այս տենց լավ մեծ եմ վերցնում ու ամեն անգամ ասում եմ, ինչի վերցրեցիր մեծը, գիտեք, եթե լիներ, ես անպայման մեկ ռազմեր փոքր ինձ կպատվիրեի, որովհետև գինն էլ մաչելի էր, զեղչված եմ վերցրել, բայց ոչ, չկար, չգնել էին, որովհետև իր գնի համար ինքը իսկապես շատ-շատ լավն է, իր գույնը ընտիրա, կոճակները այսպես ոսկե գույն, այսօր Զարայում էլ տեսակլիքն էին նմանատիպ պիջակներ, այդեպ նաև առանց աստարի է, ինչը ես շատ եմ սիրում, չի շոգացնում, շատ հանգիստ ես քեզ զգում, ինչը չեմ կարող ասել Զարայի պիջակի մասին, որը ես հակ այս վերջերս
ծնունդի եւ մեռա ուղակի շոկից խաշել էր նա ինձ, այո, գեղեցկությունը զոհեր է պահանջում այդ վիճակներ ինձ մոտ։ Իսկ 20-րդ տարվան ես հագել եմ եւ շատ լավ է ինձ զգում, ոնց որ ուղակի, չգիտեմ, սառոչկա լիներ հագս։ Ափսոս, աղջիկներից շատերը գրեցին, որ մենք էլ կուզեինք, շատ գեղեցիկ է, որտեղ ամբողջությամբ ցույց էի տվել արդեն սթորիում, Instagram-յան եւ չկար ռազմերը։ Ախր բանն այն է, որ երբ որ ես պատվիրում եմ, դե բնական է, ես չգիտեմ, չէ ինչ ա գալու։ Սպասում եմ, որ գա, նոր ձեզ ցույց տամ։ Մինչև գալիս հասնում ա ինձ եւ ես ձեզ ցույց եմ տալիս, դե սթորիում ավելի արագ եմ ցույց տալիս։ Մեկը էլի արդեն չափսերը չկան, ամբողջությամբ գնաց եմ լինում, դրա համար ես չգիտեմ ես շեյնի հարցերը ոնց պետք ա լուծենք։ Կարմիր, կարմիր, հաջորդը այս տվիդվի պիջակն է, դե էլի շեյնից, չնայած որ ես մտածում էի, որ գալու է շատ անորակ, մտածում էի, որ լինելու է շատ բարակ, բայց այս պիջակը ես կարող եմ հագնել որպես գարնանը, բարակ պալտոյի փոխարեն, շատ-շատ սիրուն ա, օհովոր դուրս եկել ա, այսօր ես իդեպ սպիտակ տաբաթեի ման գալիս այս պիջակի հետ, բայց չգտա, ոչինչ կսպասեմ, երևի թե սեզոնը կգա կստանան անպայման, կամ էլ բաց գույն կոժայից ինչ-որ տենց լեգինսներ էին ման գալիս, այսինքն տաբաթը ավելի մի քիչ լայնոտ չեմ ուզում նեղ, բայց էլի այդ գույնը չկարողացա գտնել, գիտեմ, որ մանգոյում կա, իդեպ արաքսը գնել էր ասելա, բայց մանգո չմտա։ Երկրորդ տարին, թե երրորդ տարին, որ շեյնից ինձ պատվերներ եմ անում, երրորդ տարին մոռացել են մնացած պատվերների մասին, ձեզ էլի ցույց եմ տվել, գեղեցիկ վիդեոներ ունեմ այդ վերնաշապիկներով, հա, հատուկ հենց իմ վիդեոների համար է պատվիրում եմ, մտածում եմ, դե լավ, այդքան էլ երևի որակով չլինի, ուղղակի փոփոխության համար, որ գեղեցիկ ձեզ ներկայանամ, պատվիրում եմ, բայց ամեն անգամ պատվիրելուց հասկանում եմ, որ նորմալ հագուստներ ա, ոչ մի բանով ինքը պակաս չի, ինչը որ հիմա ասենք գնում ենք այդ Zara, Reserve, չգիտեմ, Mojito-ն вообще խոսալու չի, թե ինչ ահավոր մոդելներ ա այն 90-ական թվականների, չգիտեմ ինչ ա իրանց հետ կատարվում, ընդհանրապես պայուսակներից եւ կոշկեղենից սկսած ամբողջ խանութներում նույն վիճակն էր, հին մոդելներ են, որ 10 հատից կարող է մեկը նորմալ ինչ-որ նորություն լինի։ Աշխատեք անպայման օզիվները կարդալ, նկարները նայել, չնայած որ այսքան ժամանակ ես չեմ տեսել, որ ինչ-որ վատ օզիվ գրված լինի, որ նկարից տարբերվում ա, ուրիշը եւ այլն եւ այլն։ Իսկ պատվիրելու համար ինձ անընդհատ հարցեր են տալիս, աղջիկներ ջան, ես չեմ կարող բոլորիդ առանձին-առանձին սովորեցնել, թե այդ կայքից ոնց օգտվեք։ Ամեն չափսի վրա, երբ որ դուք սեղմում եք, սեղմեցիք չափսի վրա, տակը նայեք, մի անգամից բացվում է այսպես պարամետրերը, թե կուրծքի ինչքան է, հագուստի երկարությունը ինչքան է, ուսերի չափսը ինչքան է, թևերը ինչքան է, պետք է այդպես չափեք դուք ինքներդ ձեզ եւ հագուստի այդ չափսերին, նայեք, պատվիրեք, ոչ մի դժվարություն չկա։ Հաջորդը այսպիսի շատ գեղեցիկ շորիկ է, իր մոդելը խալաթի նման, այսինքն իրար վրա է գալիս եւ կապվում է տալիայի վրա, հատկապես իմ կազմվածքին շատ գեղեցիկ է նայվում, շատ թաքցնում է, ավելի սլացիկ է դարձնում, նաև վերաձև բացվածք ունի, սա շատ-շատ գեղեցիկ է եւ կարմիր շրթներով, գեղեցիկ ականջողերով, որը երևի թե շեյնից էի պատվել, չեմ հիշում թե AliExpress-ից, ես իմ Instagram-յան էջում շատ գեղեցիկ նկար ունեմ, անպայման կտեղադրեմ, կտեսնեք։ Դե իհարկե այնտեղ միայն դեկոլտե, հա, այս վերևան մասն ա երևում, բայց այնքան գեղեցիկ ա, 60 դեմքը, որ ուղղակի նկարագրելու չի։ Ամենավերջին նորությունն է ձեզ ցույց տամ, նախորդ վլոգում, երբ էլի աղջիկներին դիմանդարում է անում, աղջիկներից մեկին այս շիպցիով ալիքներ էի անում, երևի մի երկու ամիս առաջ եմ գնել, եթե չեմ սխալվում, հա, նոր տարուց առաջ էր, իդեպ, Շուշաննան այստեղ էր, քույրս, գնացի իրան գնելու, մի հատ էլ ինձ վերցրեցի։ Վերցրեցի նրա համար, որովհետև ինքին նման չի սիրում իրա վրա շատ ժամանակ ծախսի, սա էլ շատ արագ ալիքներ է անում, որ ինչ-որ առիթների տեղ գնալուց գեղեցիկ իրան արագ-արագ ալիքներ անի և գնա։ Ես էլ վաղուց ուզում էի, բայց չգիտեմ ինչու չէի գնում, եսի մորանում էի երևի թե, շատ-շատ լավն ա, ի զարմանս ինձ, ես ուրեմն մի անգամ փորձել եմ այս նույն
մոդելից, ուղակի բրենդը Մարկ Շմիդ, նա պրոֆեսիոնալ բրենդ է, իդեպ ես ունեմ այդ բրենդից մազերի շիպցի, ուղակի մեկ հատանոց եմ, որ միշտ անում եմ, տեսած կլինի։ Եվ գինն է սրանից երկու անգամ թանկ էր։ Սա տեսա սովորական տեխնիկայի խանութում, DNS խանութում, ովքեր Ռուսաստանում են բնակվում, գիտեն այդ հիպերմարկետները, եւ բրենդը կոչվում է DAXP, անպայման այստեղ կդնեմ։ Այս բրենդը արտադրվում է ցանկացած էլեկտրոտեխնիկա, ինչ որ գիտեք, հեռուստացույց, թեյնիկ, սառնարան, խոսքով։ Բրենդը, եթե չեմ սխալվում, ռուսական է, բայց արտադրվում է Չինաստանում, բայց գերմանականից լավ աշխատեց, ազնիվ խոսք, եթե լավը չլիներ, ես չէի ափսոսի, որտեղ այդքան թանկ չէր իր գինը, եթե չեմ սխալվում, 1500 ռուբլի արժե, եւ եթե ես ավելի թանկը փորձած չլինեի, համեմատելու ոչինչ չի ունենա, բայց քանի որ փորձել եմ։ Հիմա էժանի ու թանկի տարբերությունը ձեզ ասեմ, ի տարբերություն թանկի, այս էժանը այսպես ֆիքսվում է, այսինքն դեսեք, հիմա փակ վիճակում է, որտեղ այստեղ կա, այսպիսի կնոկ կա եւ իրան երբ որ քաշում եք, տինգ, բացվում է։ Հետո փակում եք եւ փակվում է։ Այստեղ միանում է այսպիսի կնոկ կայով եւ իրանով էլ անջատվում է։ Ամենածայրին տեսեք կա պլաստիկ, ինչը էլի շատ լավ է, շատ հաճախ կա որ չի լինում, եւ երբ որ դուք ուզում եք օրինակ նայեք, դրել եք մազը, չէ՞, փակել եք եւ ուզում եք այսպես ձեռքով սեղմել, բռնել, հանգիստ կարող եք սեղմել եւ բռնել, որովհետեւ չի տականում եւ ձեռքը չի վառվում։ Ես շատ ուրախ եմ, որ իրան գնել եմ, իսկապես թե մոդելներից ինչ-որ հետաքրքիր տարբերվող մազերը սարքելու համար եւ նաեւ ինձ, բայց հիմա մի քիչ կարծիքով կարճ ասրա համար կսպասեմ մի փոքր կերկարի։ Բավականին երկար էլա, չէ՞, մազերը շատերն են ասում, ես շատ եմ ուրախացել, որովհետեւ ես ինձ մի տեսակ կորցրել էի, կամ պետք է այն մազերը լինի այն ամենասկզբի կարեի նման, այսինքն նորմալ չափսի կարե, կամ պետք է լինի շատ երկար։ Այն միջին չափսը, որ արդեն սենս սրանից մի քիչ կարճ, այդ իմը չի, այդ չգիտեմ ինչ որ ինձ դարձնում է տյոթյա, տյոթյայևնա։ Վերջին սիրուններ, այսօրվա իմ նորություններն այսքանն են եւ ընդհանրապես այսօրվա իմ վլոգն այսքանն է։ Հուսով եմ, որ հավանեցիք, եւ եթե հավանեցիք, սեղմեք լայք, եղեք ակտիվ, ես շատ ուրախ կլինեմ, նաեւ չմոռանաք ինձ հարցեր գրել, եթե հետաքրքիր է ինչ որ նորություններ իմանալ, թե իմ մասին, թե ընդհանրապես, ես ձեզ համար առանձին վիդեո կպատրաստեմ, նաեւ շատ կուզեի խոսել հայկական բլոգինգի ինֆլուենսի մասին, եւ որովհետև մեր YouTube-յան ինֆլուենսը հայալեզու արդեն բավականին շատանում է, մեծանում է, ինչը շատ ուրախացնում է, միայն շատ կուզեի, որ նաև որակ, հա, գար հայալեզու կոնտենտ, հուսով եմ, որ դա էլ կլինի, եւ դրա համար ես շատ կուզեի, որ գնահատվեր մեր հայալեզու ինֆլուենսների կոնտենտը, դա ես նկատի ունեմ միայն դիտողների կողմից, այլ երևի թե կեսըդ հասկացաք, իսկ ավելի մանրամասնելու համար առանձին վիդեոյում, այնպես որ ինձ հարցեր են պետք, որպեսզի այդ ամեն ինչը գլոբալ հավաքվի եւ պատրաստվի մի շատ հետաքրքիր թեմա, որտեղ տետ-ա-տետ մենք միասին կշփվենք եւ կզրուցենք։ Հուսով եմ հետաքրքիր էր այս վլոգը, որովհետեւ շոփինգ վլոգ համարյա թե այս վերջերս չէինք ունեցել, մեկ էլ ունեցել էինք շոփինգ տան համար, դա նոր տարուց առաջ էր եւ ընդհանրապես շատ շուտ է լինում։ Հիմա այս տարի պլաններ կան ինձ վրա ավելի շատ աշխատելու, տեսնենք ինչ է գալու իմ գլխի մեջ, այդ ինչ է, այդ ինչ մտքեր է, չէ՞, խաղում։ Մի խոսքով, այն որ անընդհատ ասում եմ մի խոսքով, բայց չեմ կարողանում ձեզանից կտրվեմ։ Լավ, ես ձեզ շատ սիրում եմ, պաչում եմ ու ասում եմ, մինչ նոր հանդիպում, պակա-պակա։